Ագնոստերս չհան է։ Հա։ Ահա Վակո պապիկը։ Արդեն սկսեմ պատմելը, թե ոնց։ Վարդգես Թաթոսի Համբարձումյանը։ Հա, դե ծնվել եմ Ժամի Հայաթում 1941 թվին։ Էն էլ տանը։ Զորավոր եկեղեցին Երևանի ամենահին եկեղեցին, ամենաաշխատող եկեղեցին է։ Բոլորին հարցնել Ժամի Հայաթ պտիստեր կան, ոչ թե գնան կոնտ կամ Սուբսարկի։ Ժամի Հայաթը դա համար կոչվում է Ժամի Հայաթ։ Չի աղավնի։ Եկեղեցին առանց աղավնի պարզա չի լինում։ Ոնց կարող է եկեղեցին առանց աղավնի լինել։ Տենց։ Նա մեկն է նրանցից, ովքեր նվիրվել գիտեն, նվիրվել ոչ միայն մարդկանց, այլ նաև կենդանիներին։ Դե պարզա հայրս դեմ էր, չէր ուզում որ աղավնի պահենք, այն վաղ աղավնի մի քիչ պահողներին այնքան էլ լավ չէին նայում, լավ աշկով էլի, դրա համար էր պապաս դեմ։ Հուզմունքով եւ հաճույքով է հիշում իր առաջին աղավնուն։ Այդ ժամանակ բախտս բերեց, եղբորս տղա ծնվեց ու այդ երեխու պատրվակի տակ, թե Վարդանիկը սիրում է ուժ բան, հերս թույլատրեց, որ այդ երկուսը պահեմ, դե բազա հավա բնում էի պահում, մի օր էլ եկա տեսա, որ ոչ մի հատ չկա աղավնիները։ Ու հայրս բարկացել էր, հանը բաց էր թողել, բայց դա չազդեց էլի մեր վրա, նորից սկսեցինք բերել, նորից պահեցինք ու մինչև այսօր։ Այսօր Վակո պապիկն ունի 120 աղավնի։ Պես չէ։ Մեզ առավել գրավեց այն փաստը, որ կոմունիստների ժամանակ ամենահայտնի աղավնի պահողը եղել է Մոսկվայում մի օր կանգնած է բանի, այնվաղ ձեսկի միրը կար, ձեսկի միրի դիմացը, մեկ էլ աշկս ընկավ երկինք, դա եմ տենամ ղշերը մի 40-50 հատ թռնում են, ցուրտ դեկտեմբեր ամսին, կապուտ, մարոզ էր, պարզ երկնքում, որ նայում է մի հատ հիմիկվա իմ տարիքի մի հատ մարդ մոտեցավ ինձ, ասեց աղավնի պահող եք, հա, սիրող եք, ասի այո, հա, ասում ազնայից չի է այդ գոլուբի, որ լիթյատ էլի, ասի откуда я знаю, ասում է այդ գոլուբի Բրեժնև ասում։ Իսկ առհասարակ բոլորս էլ գիտենք, որ աղավնին բոլոր ժամանակների ավետաբերն է եւ միևնույն ժամանակ խաղաղության խորհրդանիշ։ Աղավնի պահողը չի կարա որ սենց անդադ ներքև նայ, աղավնի պահողի գլուխը միշտ բարձր է, միշտ երկինք է նայում, որ անկախ իրանից վերև է նայում, էլի։ Շենքի բակում, որտեղ նա պահում է աղավնիներին, ստեղծել է հատուկ հարմարություն նրանց համար։ Մի տարածություն, բաց երկինք եւ ամենաարտասովորը՝ մի դատարկ աթոռ։ Այս արևը աշկերես կորցել մախր։